Ջաջուրի բնակիչ 30-ամյա Արևհատ Բաղդասարյանը դիմել է ոստիկանության Ախուրյանի բաժին ու պատմել, որ առավոտյան ծննդաբերել է Բաքում գտնվող Արտակնոցում եւ նորացին ընկել է հորը։ Դեպքի վայրեն ժամանել փրկարարները, քննիչներն ու փորձագետները։ Բաղդասարյանների Արտակնոցում մոտ 8 ամսական պատխիտ է հայտնաբերվել։ Տուալետը քանդելու ենք, որից հետո 2 մետր խորության վրա հայտնաբերել ենք մոտ 7-ից 8 ամսական ձևավորված առողջ պտուղը, փաթեթավորված պարկի մեջ փաթեթավորված վիճակում։ Նորածինը Բաղդասարյանների 4-րդ զավակն էր, համայնքապետի խոսքով, ընտանիքն անհամբերությամբ էր սպասում երեխայի ծնունդին։ Անաբով ընտանիք, բայց նման ընտանիքներ գյուղ մեջ շատ քիչ ընտանիքներ կան, որոնք որոշել են տնագային պայմաններում ունենալ 4-րդ երեխան։ Ես իշքան իմացել եմ, սրդանց ցանկություն են ունեցել, որպեսզի ունենան էլի փոքրիկ։ Ինչու էր նորածինը տոպրակի մեջ, պարզում են իրավապահները։ Ծննդկան Նախուրյանի մոր և մանկան հիվանդանոց է տեղափոխվել։ Ճանաչվել է, որ երեխան տոպրակի մեջ եղել, դրա մասին ինչ կասեք։ Չեմ կարող ասել, քանի որ ասենք ոչ մի բան չեմ տեսել, ոչ էլ։ Ձեր տիկնոջ հետ չեք խոսել այդ մասին, երեխան ինչի պիտի նոր ծննդաբերած լիներ տոպրակի մեջ։ Չէ, դե քանի որ չի տեսել, այդ կամ բանը չես տեսել, իրան ասենք պես համայրա մամերս վիճակով պարգած, ոչ մի խորատը խառնված վիճակ, ոչ բանը չէ, ոչ կրաս հարցնես, ոչ բան։ Հարցերի պատասխանները կտա դատաբժշկական փորձաքննությունը։ Նազիլ Էլբակյան, Խան Հովանիսյան, ժամը դրատվական։